Շնորհակալություն, որոն վարչապետ, հարցս կվերաբերի Իսկանդերների հետ կապված ձեր հայտնի հայտարարությանը, որը բազմաթիվ հարցեր առաջացրեց մեր հանրության մոտ։ Թեև մամուլում հրապարակվեց տարբեր մեկնաբանություններ այդ հայտարարության հետ կապված, որ դուք այդ հայտարարությունը արել եք սխալ տեղեկատվություն ձեզ զեկուցելու արդյունքում, թյուրընկալման արդյունքում, որ այդ հայտարարությունը արվել է ի պատասխան Սերժ Սարգսյանի եւ այլն եւ այլն։ Այդուհանդերձ, պարոն վարչապետ, կխնդրեմ տալ պարզաբանումներ հետեւյալ հարցերի հետ կապված։ Ի վերջո, դա ի՞նչ հայտարարություն էր եւ ինչի համար այն արվեց։ Եթե դա սխալ տեղեկատվություն զեկուցելու արդյունքում էր, չեք կարծում արդյոք, որ Իսկանդերի 10%-ով պայթելու վերաբերյալ տեղեկատվությունը միանգամից պետք է առաջացներ զգուշավորություն, կասկածանք, եւ այդ տեղեկատվությունը անմիջապես պետք է ենթակա լիներ ստուգման։ Ինչու՞ չստուգվեց այդ տեղեկատվությունը։ Արդյոք դուք կանխատեսում էիք, որ այդ հայտարարությունը այդպիսի վրդովմունք առաջացնի Մոսկվայում, այն էլ հետ պատերազմական ժամանակահատվածում, երբ որ իրավիճակը շատ զգայուն է, եւ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ չափազանց կարեւոր են, եւ շատ զգայուն է այդ հարցը, եւ ի վերջո այդ հայտարարությունը եղավ պարզապես պահի տակ չհաշվարկված հայտարարություններ, թե գիտակցված նպատակային հայտարարություններ, եւ այդ դեպքում որն էր թիրախը կամ որն էր նպատակը այդ հայտարարության։ Եվ մյուսը, Իսկանդերի կիրառման հետ կապված եւս տարբեր տեղեկատվություն շրջանառվեց, մասնավորապես որ Իսկանդերը կիրառվել է պատերազմի ընթացքում առնվազն 1 անգամ, 1-ից ավելի անգամներ։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ըստ էության հերքեցին, առհասարակ տեղեկացրեցին, որ չի արձանագրվել իրենց կողմից Իսկանդերի կիրառում։ Ի վերջո, պարոն վարչապետ, Իսկանդեր կիրառվել է պատերազմի ժամանակ, թե ոչ։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Տվյալ հարցի շուրջ կարծում եմ բոլոր հնարավոր քննարկումները եւ հայտարարությունները եղել են արդեն։ Պարզաբանումները տրվել են վարչապետի մամուլի խոսնակի կողմից եւ կարծում եմ այդտեղ որևէ ավելացնելու բան չկա։ Ինչ վերաբերում է ռուսական կողմին, կարծում եմ կարաչարկեմ ծանոթանալ ռուսական կողմի վերջին հայտարարության հետ, որով որ ռուսական կողմը նույնպես հայտնում է, որ հարցը պարզաբանված է եւ որևէ խնդիր չկա։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ։ Կարծում եմ ակնհայտ է, չէ՞, որ Իսկանդերը ռուսական ռազմարդյունաբերության հեղինակության, առհասարակ ռուսական բանակի արդյունավետության, մարտունակության շատ կարևոր հենասյուն է, հենք է կամ ուղակ է, եւ երբ որ իլուր ամբողջ աշխարհի հայտարարվում է, որ Իսկանդերը պայթում է 10%-ով, դա չէր կարող չառաջացնել շատ հասկանալի վրդովմունք Մոսկվայում, ինչու, որովհետև այդ հայտարարությունը արվում էր ոչ թե շարքային ինչ-որ քաղաքական կորչի կողմից, այլ Իսկանդեր ունեցող երկրի ղեկավարի կողմից, այն էլ պատերազմից հետո։ Հետևաբար, չեք կարծում արդյոք, որ նման հայտարարություններում, որոնք վերաբերում են անվտանգային հարցերին, ռազմավարական գործընկերներին եւ այլն, շատ ավելի պետք է զգուշավոր լինենք, ավելի շրջահայաց լինենք, այն էլ այսպիսի շատ փխրուն, շատ բախտորոշ եւ վճռական պահերին մեր ժողովրդի, մեր երկրի եւ առհասարակ պետականության համար։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, առհասարակ զգուշավորությունը որևէ դեպքում չի խանգարի, բայց ուզում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ նաեւ ռուսական կողմի հայտարարության համաձայն պարզաբանված է հարցը, իսկ բոլոր պարզաբանումները, որոնք վերտրվել են վարչապետի մամուլի խոսնակի կողմից, այդտեղ նույնպես կարծում եմ սպառված է եւ ավելացնելու որևէ բան չկա։ Շնորհակալ եմ։